օրինակ Թովմաս ինչյան էր Թովմասը Առաքելյան, Թովմաս Առաքելյանը գրառում էր արել այն մասին, որ կապվել են իր հետ եւ ասել են, որպեսզի համագործակցի քաղաքացիական պայմանագրի հետ։ Մենք հասկանում ենք, թե ինչ է դա նշանակում, դա նշանակում է, որ պետք է իրան էլ ուղղեին եկեղեցու դեմ։ Հիմա եթե Թովմաս Առաքելյանը սրա մասին խոսել է, մենք բան ունենք, չէ՞, տես տրամաբանություն ունենք, որ նաև էս Տեր Արամին են նույն առաջարկը արել, երևի տենց մի քիչ փող են առաջարկել, ասենք 1000, 2000 եվրո, ինչպես նաև առաջարկել են, որ գիտես, մի հատ էլ հանրային հեռուստատեսությամբ բան հարցազրույց կտաս Պետրոսի մոտ, երևի ոտքերը թուլացել է դրանից եւ համաձայնել է, որպեսզի իրեն օգտագործեն եկեղեցու դեմ, որովհետեւ նաև ոնց հասկացանք, ինչ որ նեղացկոտություններ էլ ուներ, հա, մեջը ինչ որ բաներ, իրեն տենց որ ճնշվածի տեղ էր դրել։